Հազիվություն է և կնարկվեր ընդամենը կարավարության եզրակացությունը, որ սերական նաչապաստերի նկատոն սերական բնույթի անձագործությունների պարագայում, որպես պատիժ է նախատեսում նաև ամլացումություն, կարավարության դիրքորոշում հետևյալն էր, որ կիսում է այդ մտահոգությունը և այդ խնդիրը, որը կա Հայաստանում, բայց և ուսումնասիրությունները վկայում են, որ Եվրոպայի խորհրդի անդամ երկրներում այդ ձև այդ եղանակ, այդ միջոցը կիրառվում է որպես կանխարգելիչ միջոց, այլ ոչ թե պատժատեսակ։ Եվ հարկադիր կաստրացիա գոյություն ունի բացառապես հարկադիր ամլացում, ասենք, գոյություն ունի միայն Լեհաստանում, Եվրոպայի խորհրդի անդամ երկրներից, թե այդ միացյալ նահանգներում բավականին տարածված է։ Եվ մենք առաջարկում ենք այդ կամավոր ամլացման տարբերակը, որի էությունը հետևյալն է, թե անձը նման ոտնձգություն է կատարել և կրում է իր պատիժը, պատիժից ազատվելուց որոշակի ժամանակ առաջ, այսինքն 3 ամիս, 6 ամիս, հանձնվում է հատուկ փորձակնություն և փորձակետները տալիս են եզրակացություն, արդյոք նա դուրս գալուց նման վտանգ ներկայացնում է հանրության համար, թե ոչ, եթե վտանգ չի ներկայացնում, ապա սա տեղի չունեն, եթե եզրակացությունը այնպես է, որ վտանգ է ներկայացնում, ապա նա պիտի գնա հարկադիր բուժման։ Եվ եթե նա հրաժարվում է հարկադիր բուժումից, ապա չի կարող նա հարկադիր բուժումից ազատվել։ Եվ քանի դեռ չկա եզրակացություն, որ ինքը հանրության համար որևէ վտանգ չի ներկայացնում, ապա նա հարկադիր բուժում պետք է շարունակի։ Եվ միայն անձի համաձայնությամբ, եթե ինքը համաձայն է գնալ կամավոր ամլացման, ապա նրան քիմիական եղանակով ներարկվում են հատուկ հորմոններ, որով անձը կորցնում է։ Այսինքն չհամաձայնվելու պարագայում նա հարկադիր կբուժվի այնքան ժամանակ, մինչև այլևս հանրության համար։ Իսկ համաձայնվել դեպքում պատժի կրումը, պատժի կրումից անձը չի ազատվում, այսինքն անձը շարունակելու է պատժի կրումից, այսինքն այս պարագայում նա կազատվի հարկադիր բուժումից, եթե կամավոր կերպով համաձայնվում է գնալ այդ քայլը։ Սա կառավարության առաջարկությունն է, որը նախագծի հեղինակի հետ դեռևս պետք է քննարկել։ Նախնական քննարկում կա, ընդհանուր առմամբ այդ մտահոգությունը ևս սկսում է հեղինակը,